Արունակվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի երկօրյա պաշտոնական այցը Գերմանիա։ Հայաստանի ղեկավարը երեկ Քյոլնից ուշ երեկոյան ժամանեց մայրաքաղաք Բեռլին, այստեղ այսօր նախատեսված են պաշտոնական հանդիպումները, մասնավորապես Երևանի ժամանակով ժամը 3-ին Նիկոլ Փաշինյանին իր նստավայրում ընդունելու է Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը։ Բանակցությունների ավարտին երկու երկրների ղեկավարները հանդես են գալու համատեղ մամուլի ասուլիսով։ Սա Մերկել Փաշինյան առաջին հանդիպումը չէ։ Թավշյա հեղափոխությունից ընդամենը ամիսներ անց անցած ամառ Գերմանիայի կանցլերը ժամանել էր Հայաստան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանին այսօր ընդունելու է նաև Գերմանիայի նախագահը, ինչպես նաև խորհրդարանի Բունդեսթագի խոսնակը։ Իսկ քիչ անց կեսօրին Փաշինյանը ելույթ է ունենալու Կոնրադ Ադենաուեր հիմնադրամում, նախատեսված է նաև հարց ու պատասխան, հիշեցնենք այս հիմնադրամը վերջին տարիներին ակտիվորեն գործունեություն է ծավալում նաև Հայաստանում։ Երեկ Քյոլնում Հայաստանի վարչապետը հանդիպումներն ավարտեց հայ համայնքի հետ մեծ քննարկումով, մոտ 600 մարդ էր մասնակցում, Գերմանիայի տարբեր քաղաքներից հայերը եկել էին լսելու Հայաստանի վարչապետին, հարցեր ուղղելու։ Պարբերաբար անդրադարձեր կատարվում Ղարաբաղյան հակամարտությանը և վարչապետ Փաշինյանը տարակուսանքով էր նկատում, թե ինչու են հարցերում անընդհատ հնչում զիջումներ ձևակերպումը։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ հաջորդ ամիս փետրվարի վերջին պաշտոնական այցով լինելու է Իրանում։ Գերմանիայի հայերին նա ասում էր, որ իր համար փախստականի կարգավիճակն անընդունելի է, ասում էր, որ հայերը հիմա Հայաստանի պետության տերն են և ինքն էլ իրենց ծառան, փոխվել է վիճակը, այլևս ղեկավարի ծառան չէ ժողովուրդը։ 21-րդ դարը այն մարդկանց ժամանակն է, ովքեր հավատում են իրենց ուժին, և հիմա եկել է մեր և մեր ժողովրդի ժամանակը հավատալու սեփականը։